Հասմիկ Սարգսյան, պատիվ ունեմ, երեք շփոթված էի, այսօր վախեցած, վաղը չգիտեմ ինչ զգացողություններ կպարուրեն մարմինս ու հոգիս, բայց գիտեմ, որ բոլոր զգացողություններս խեղտող կլինեն կոկորդիս փաթաթված օձի նման, գիտեմ, որ երկու օձ կլինեն, մեկը խեղտող, մյուսն ազատող. Մեկը իմ մայրական անհանգստության օձն է, մյուսը հայրենիքը պաշտպանող ու պարտքը հիշեցնող ու խեղդվելուց ազատող հակաոցը. Հա, այսօր ցրված էի, չգիտեի անելիքս, գնում գալիս էի անարդյունք. Գլխումս խառնաշփոթ էր կամ ավելի շուտ դատարկություն. Էմոցիաներս զրո. Խոսքս աղճատված ու գործողություններս անտրամաբանական. Պատճառը մեկ բառով. Տղայիս բանակ էի ճանապարել. Հայոց բանակ. Բանակ, որ նման է մեծացած ծնողի, ով պաշտպանել է քեզ. Բայց հիմա ինքն օգնության կարիք ունի, ով հաշմվել է, բայց ուզում է, որ ոտքի կանգնի, ում հազար ու մի տեղից սիրտը խոցել են, բայց դեռ սիրտն աշխատում է, աշխատում է վերջին ուժերով. Այո, սիրտն աշխատում է, որովհետև դեռ իր երկրին վերջնարդյունքի չի հասցրել. Հաղթանակած վերջնարդյունքի. Բանակ, որին շատ ես սիրում, բայց որից ոչինչ էլ չես կարող պահանջել, ախր տեսնում ես խոցոտված սիրտը, տեսնում ես քո զավակներով կազմված սրտի մասերը. Դեռ չգիտեմ, բանակից ոչինչ, միայն ներաշխարհիս փոթորիկներն են փրփուրի նման վեր բարձրացել. Երևի չեմ էլ ուզենա լսել որևէ վատ բան. Ինձ համար բանակը հերոս է, թեկուզ և հիմա վիրավոր. Ինձ համար զինվորը հայրենիքի սիմվոլն է, դրոշից ու գերբից վեր կանգնած. Ինձ համար զինվորը պետության պատիվն է, ժողովրդի հպարտությունը, ազգի դեմքը. Լինում է, չէ ընպես, երբ բոլոր զգացողություններդ խտանում են, և միաժամանակ երևում իրենց բոլոր սուր անկյուններով. Հիմա ես այ այդ վիճակում եմ, երբ հպարտությունն ու ընկճվածությունը, խիզախությունն ու վախը, հայրենասիրությունն ու մայրենասիրությունը ներսումս պայքարի մեջ են. Երբ սիրտդ ուզում է արմատներ գցել, իսկ գլուխդ ասում է «վեր կաց ու փախիր»։ Երբ տարիներ շարունակ մեծ գաղափարների պրոպագանդիստ ես եղել, իսկ հիմա աչք ու ականջ փակում ես, որ դրանք չլսես. Հիմա մի բան եմ ուզում միայն. Ուզում եմ հայրենասիրությունը հաղթի մայրենասիրությանը, որ հպարտությամբ կրեմ զինվորի մայր լինելու բարձր պատիվը, որ զինվորը թիկունքով ու պետությամբ ամուր լինի, որ ժողովուրդը չկասկածի ոչ պետության ու ոչ էլ պետականության երերալու մեջ, որ վստահ քայլի առաջ մինչև հաղթանակ։ Աստված պահապան մեր զինվորին ու հիշեք, որ բոլորիդ օրհնանքները տեղ են հասնելու, որ տիեզերքում արտաբերված որևէ մաղթանք չի կորելու։ Բարին մաղթեք ու օրհնեք բոլորին ու հիշեք, որ պիտի հայն ու Հայաստանը հասնեն մինչև աշխարհի վերջը։